Բարի երեկո։ Սաֆարովի շուրջ բարձրացած ամբողջ աղմուկը խոստանում է շատ ավելի լուրջ հետևանքներ ունենալ, քան ընդհանրապես 3 պետության՝ Հունգարիայի, Ադրբեջանի եւ բնականաբար Հայաստանի հետ առնչվող սկանդալային մի խնդիր։ Աշխարհի ամենահեղինակավոր կառույցներում ու լրատվամիջոցներում լայնորեն քննարկվում է շատ ավելի գլոբալ մի խնդիր, որը կապված է արժեհամակարգի հետ, այն արժեքների, որոնց ըստ տրամաբանության պետք է դավանեն 21-րդ դարի ժողովրդավարական հասարակարգերում։ Հունգարիան իհարկե փորձում են արդարանալ, թե իրենք մեղավոր չեն, որ իրենց խաբել են, իսկ իրենք միջազգային իրավունքների հիման վրա եւ այլ համանման լոլոներ։ Իհարկե իրականությունը բոլորովին այլ է եւ հանգամանքը, որոնց Հունգարիայում, երկրի մայրաքաղաքում բազմազարանոց ցույցեր են ընթանում, որոնց մասնակիցները ներողություն են խնդրում Հայաստանից իրենց երկրի կառավարության գործողությունների համար, բոլորովին էլ պատահական չէ։ Բոլորի համար իրական այդ է, որ Հունգարիայում հրաշալի կերպով գիտակցել են, թե ինչ է լինելու Սաֆարովին արտահանձնելուց հետո։ Այդ մասին շատ հեշտ կարելի էր դատել Գուրգենի սպանության հաջորդած օրերին Բաքվում ամենատարբեր պաշտոնյաների ու քաղաքական ուժերի կողմից արված հայտարարություններից, ադրբեջանական մամուլի արձագանքներից եւ բնականաբար Հայաստանի բազմաթիվ նախազգուշացումներից։ Այսինքն՝ հիմա նստելու հեքիաթներ պատմել, թե «Օյ, սորի, մենք չէինք մտածում, որ այդպես կլինի» կատարյալ հիմարություն է։ Պնդել, թե Սաֆարովին արտահանձնելը որևէ կապ չունի Ադրբեջանի կողմից հունգարական պետական պարտատոմսերի գնման թեմայի հետ կրկին հիմարությունը։ Բավական է ընդամենը ուսումնասիրել, թե որ ժամանակահատվածում տարբեր մակարդակի հանդիպումներ են եղել Հունգարիա եւ Ադրբեջանցի պաշտոնյաների միջեւ, կապված հնարավոր այդ գործարքի շուրջ, համադրել դրանք Սաֆարովի արտահանձման ժամկետների հետ եւ պարզ կդառնա, որ երկու այդ գործընթացներն ուղղակիորեն կապված են եղել իրար հետ։ Եվ բացի այս ամենից, եթե ոչ մի կապ չեն ունեցել ու եթե հունգարացները իրենց ասելով չեն ենթադրել, որ ադրբեջանցները կարող են մարդասպանին ազատ արձակել, ինչու են հայկական բոլոր հարցումներին ի պատասխան բացառել արտահանձնման հավանականություն ընդհուպ մինչև վերջին օրը։ Ամեն ինչ շատ ավելի պարզ է, քան փորձում են ներկայացնել հունգարական կառավարության անդամները։ Ադրբեջանը վիթխարի գումարներ է խոստացել Հունգարիային որպես վարկային միջոցներ, որոնց կարիքն այդ երկինն ունեցել է, իսկ փոխարենը պահանջել Սաֆարովին։ Ենթադրելի է, զուտ ենթադրելի, որ ադրբեջանցները միայն խոստումներով չեն բավարարվել եւ լիուլի վարձատրել են հունգարական կառավարության բոլոր այն ներկայացուցիչներին, ովքեր ջանք ու երանգ չեն խնայել արտահանձնումը կազմակերպելու համար։ Ամբողջ աշխարհն է հասկանում այս ամենը եւ ինձ այդ պատճառով էլ ամբողջ աշխարհը արդեն շուրջ 1 շաբաթ է չի դադարում ալեկոծվել ու քննադատել հունգարա-ադրբեջանական այս խայտառակությունը եւ այս ֆոնին բարոյական Երևանի հունգարական իշխանության փորձերը մեղմ ասած Hiç hamuzish chen. Леди, сеньора, фрау, мисс, к сожалению, ничего не выйдет. Руссо туристо. Облика морали, ферштейн. Ինչու է քաղաքակիրթ աշխարհի համար մտահոգիչ առաջին այդպես փոքրիկ այս միջադեպը։ Խնդիրը նրանում է, որ փաստացի տեղի ունեցել չափազանց վտանգավոր մի իրադարձություն, որը սասանում է եվրոպական արժեքներ կոչվածը։ Եթե ուշադրություն դարձնենք, ապա կնկատենք, որ եվրոպական կառույցների հայտարարությունների մեջ կետը կապված արժեքների հետ իսկապես շեշտադրված է։ Եվրոպական արժեքներն ամբողջ երկրագնդի մասշտաբով ընկալվում են որպես ժողովրդավարության, մարդու իրավունքների, օրինականության եւ այլ չափորոշիչներ։ Եվրամիությունը գաղափարական առումով հենվում է հենց այդ արժեքների դոմինանտության վրա։ Մենք բոլորս նույն բարձր արժեքներին ենք կրում, հետևաբար մենք միասին ենք եւ ցանկացած պետություն, որը ցանկություն կայտնի միանալ մեր ընտանիքին, նույնպես պետք է արժեքների կրողը դառնա այդ։ Եվ պետությունների քանակը, որոնք ձգտում են եվրոպական ընտանիքի մաս կազմել հենց այդ եվրոպական արժեքների համար, չափազանց մեծ է։ Այս պարագան, երբ բռնապետական մի երկիր փողով կարողանում է գնել եվրամիության անդամ պետության ամբողջ պետական ինստիտուտն ու իր համար ցանկալի որոշում պարտադրել, արդյոք դա չի նշանակում, որ այդ արժեքները կեղծ են եւ ցանկության ու հնարավորությունների դեպքում դրանք կարելի գնել։ Իսկ եթե այդպես է ու եվրոպական արժեք կոչվածը գնվող ապրանքի պես մի բան է, ապա ինչի վրա է հիմնված եվրոպական պետությունների ընտանիքը եւ ինչու պետք է տասնյակ երկրներ ձգտեն եվրամիության անդամ դառնալ։ Սաֆարովի խայտարակ գործարքը իրականում հզորագույն հարված է հասնում եվրոպական ստերիլ թվացող արժամակարգին եւ շատ պարզորոշ կերպով ցույցադրում, որ այնտեղ խնդիր կա, չափազանց լուրջ խնդիր։ Չէ, ինչ որ կարևոր բան, շատ կարևոր բան, չի աշխատում, փչացել է։ Հաստատ։ Իրականում Սաֆարովի շուրջ բարձրացած աղմուկն առավել քան օրինաչափ է։ Եթե փորձենք տեղի ունեցած պրոյեկտը ընտանիքի մոդելի վրա, ապա դա նույնն է, թե պարզվի, որ արիստոկրատ, նախանձի աստիճան օրինակելի, ծայրահեղ պարկեշտ ու աննկարագրելի բարոյական թվացող ընտանիքում ինչ որ մեկը,
անդամներից մեկը, մարմնավաճառությամբ է զբաղվում։ Հիմա մոտավորապես նույն իրադրությունն է։ Թե ինչ լուծումներ կգտնի եվրոպական ընտանիքը իր անդամներից մեկի հետ կապված այս խայտառակությունը գոնե մեղմելու համար դժվար է ասել, բայց մի բան հաստատ է. Հունգարացի ժողովուրդը իր արձագանքով ապացուցում է այն թեզի սխալականությունը, թե ցանկացած ժողովուրդ արժանի իր իշխանություններին։ Հունգարիայի ժողովուրդը հաստատ արժանի չէ իր խայտառակ իշխանություններին։ Առողջ եղեք։